Ազգային ժողովի պատգամավոր արգարժան պարոն Ուրիխանյանը։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ եւ ողջունում եմ բոլորիդ։ Շնորհավորում եմ 98-րդ տարեդարձի արդիվ մեր Հայաստանի առաջին հանրապետության։ Եվ օրը, որն ընտրվել է այսօրվա մեր, կարծես թե շարքային աշխատանքային, բայց փոքրինչ յուրահատուկ եւ իրադարձային միջոցառման համար անշուշտ պատահական չէ, անշուշտ խորհրդանշական է։ Ես շատ եմ ուզում, որպեսզի այդ խորհուրդը մենք այսօր մեջներս կրենք, այն ոգևորությունը, որը պիտի վաղ թե ուշ լինի այդ տոնի արթիվ եւ մեր բոլոր պետական ու ազգային տոների արթիվ, մենք այսօր այստեղ մոբիլիզացնենք եւ դահլիճից դուրս գալուց անպայման ունենանք եւս մեկ հոգևոր արժեք, եւս մեկ դրվակ ձեռք բերած մարդու տպավորություն։ Այնպես որ եկեք աշխատենք այսօր այն մտնոլորդում, որը պիտի լինի մի գաղափարով, մի մտքով, մի ցանկությամբ, մի նպատակով, ընդհանուր ու համադրելի աշխարհայացքով միավորված մարդկանց համար։ Ես ինձ համարում եմ եւ զգում եմ այստեղ, որպես իմ թիմի, իմ կողմնակիցների մեջ գտնվող անձնավորություն, ու խոսքս պատրաստվում եմ կառուցել բացառապես ասելիքս ուղղելով ձեզ, ձեր միջոցով մեր մյուս ընկերներին, որոնք չեն ընտրվել որպես պատվիրակ կամ ներկա չեն այստեղ, բայց որպեսզի այդ խոսքը տանեք ձեզ հետ մարզ, համայնք, գյուղ, քաղաք։ Մենք հավաքվել ենք այսօր այստեղ մայրաքաղաքից, Կոտայքի մարզից, Շիրակից, Լոռուց, Արագածոտնից եւ այլն, չթվարկեմ բոլորին ներեք, ովքեր մյուս մարզերից են, բայց ակնհայտ է մեկ բան, մենք հավաքվել ենք այսօր այստեղ Հայաստանից։ Հայաստանում առկա մեզ հուզող լրջագույն պրոբլեմների քննարկման նպատակով, որովհետև այլ անելիք, բացի պետական կառավարման կարգերի վերաբերյալ մտահոգությունից, սեփական մոտեցումներից, սեփական տարբերակներից, դրանք հանրությանը լայնորեն ներկայացնելուց, բացի դա քննարկելուց ու ներկայացնելուց, հայաստանյան քաղաքական առասարակ քաղաքական կուսակցությունները ըստիս եւս դասագրքերի այլ անելիք չունեն։ Մնացած բոլոր գործողությունները, որոնց իրականացնողներն են եղել Հայաստանի պատմության ընթացքում տարբեր կուսակցություններ, երբեմն հաջողելով արդյունքում ընտրությունների ժամանակ, երբեմն տապալվելով, շեղվել են հիմնական անելիքից՝ պետական, ազգային, ռազմավարական եւ տակտիկապես իրականացվող ծրագիր, որի արդյունքում Հայաստանի Հանրապետության քաղաքացիները իրենց համար տեսանելի ու շոշափելի կերպով կփոխեն իրենց իսկ կյանքը, կփոխեն իրենց իսկ կյանքը դեպի լավը, դեպի լավը բարոյապես, դեպի լավը իրավական առումով, դեպի լավը սոցիալապես, դեպի լավը, որի արդյունքում մենք կունենանք արժանավայել կերպով արարելու, ստեղծագործելու, աշխատելու հնարավորություն, կստանանք դրանից հաճույք, կգնահատվենք արժանապատիվ հատուցմամբ բոլոր իմաստներով եւ գոհ կլինենք մեր կյանքից, կշփվենք միմյանց հետ ժպիտներով, բարյացակամությամբ, կամեցողությամբ, կարեկցանքով ու կհզորանանք։ Այն, ինչ այսօր տիրում է մեզանում մեր հասարակության մեջ, մեր երկրում, ամենևին էլ այս նկարագրի շրջանակներում չէ։ Եվ ես ուրախ եմ, որ երկրում դեռ կան մարդիկ, որոնք նման թվով ու նման որակով կարող են հավաքվել, մեկտեղել իրենց մտավոր, ֆիզիկական եւ այլ պոտենցիալը այդ խնդիրների շուրջ խոսելու, դրանք լայն հանրությանը ներկայացնելու եւ ընտրությունների ձևով գնահատական ստանալու համար։ Ես գտնում եմ, որ մեր անելիքը սա է, որ մենք մեր մտքերը ապահովելով ու ապահովագրելով մեր կենսագրությամբ, մեր ներկայումս անելիքով եւ ապագայում գործողություններով պիտի հանրության դատին ներկայացնենք 17 թվականի խորհրդարանական ընտրություններին եւ զբաղեցնենք մեր տեղը որոշումների կայացման դաշտում։ Սա է քաղաքական կուսակցության անելիքը։ Մենք կմանրամասնենք
Մեր աշխատանքի բաժանման առումով տարածքային ու մասնագիտացված կառույցների ու ստորաբաժանումների հետագա գործունեության առումով մեր ասելիքը կկանոնակարգենք եւ այս համագումարին հաջորդող օրերից սկսած կընթանանք այդ ճանապարով։ Իսկ այն հորդորը, որն ուզում եմ այսօր փոխանցել ձեր միջոցով մեր հանրությանը, հետևյալն է։ Այո, ինչպես ասվեց, եւ դեռելի այսօր կասվի, մեղմ ասած ամեն ինչ չէ, որ երկրում լավ է։ Մեղմ ասած, շատ մեղմ ասած։ Ինչու մեղմ, որովհետեւ մենք որդեգրել ենք քաղաքավարի ու բարեկիրթ իրերը կոչելու ու անվանելու ձևաչափը։ Հակառակ պարագայում կարելի էր այստեղ հնչեցնել այն ողջ զայրույթը, ցասումը, վրդովմունքը բուն ձևակերպումներով, որոնք այո, այսօր կան փողոցում, կան մարդկանց տներում, կան տարատեսակ միջավայրերում ու ամենակարևորը գիտակցության մեջ։ Մեր հասարակությունը դժգոհ է, մեր հասարակությունը դժգոհ է երկար ժամանակ։ Եվ երբ որ ստեղծվում էր Ալյանս առաջադիմական ցենտրիստական կուսակցությունը գրեթե ուղիղ 1 տարի առաջ, այդ նույն դժգոհության մասին մենք խոսեցինք շարունակելով։ Անցած տարվա սկզբին, ապա ակտիվացած ոչ իշխանական ուժերի, երյակի և կողմնակիցների այն քաղաքական կուրսը, որտեղ մատնանշվում էր և 40%-անոց աղքատությունը, և ահագնացող ու ճգնաժամային արտագաղթը, և տնտեսական սարսափելի անկումը կամ անտեսանելիորեն արձանագրվող իբրև թե աճը, և հուսահատությունը, և արտոնյալների առկայությունը մեր հասարակական միջավայրում, և պաշտոնավորների ապաշնորությունը, և գողությունը, որը իրականացվում է զանազան ծավալներով ամեն օր յուրաքանչյուր հարթության մեջ։ Դժկամ մարդիկ մտնում են մեկը մյուսի գրպանը, դժկամ մարդիկ ստանալով լիազորություններ մտնում են ավելի մեծ թվով մարդկանց գրպանները, որոշումների կայացման գլխավերևում կանգնած գերակայություն ունեցող մարդիկ մտնում են հանրության գրպանը, և սա դարձել է կացութաձև։ Իրավիճակ փոխելու միակ հնարավորությունը, առնվազն մեկնարկային հնարավորությունը, ես տեսնում եմ, և շատերիդ հետ դրա մասին խոսել եմ, մի ձևաչափի մեջ, մի տարբերակով, որոշումների կայացման դաշտ, ազդեցության տիրույթ, պետական կառավարման համակարգ անհրաժեշտ է բերել նրանց, ովքեր հասկանում են, որ գողանալ չի կարելի, անհրաժեշտ է բերել նրանց, ովքեր հասկանում են, որ դիմացինի, առավելևս մերձավորի գրպանի պարունակությունը բացառապես նրանն է, եթե այն ձեռք է բերվել անշուշտ օրինական ճանապարհով։ Որոշումների կայացման դաշտ, ազդեցության ոլորտ, պետական կառավարման համակարգ անհրաժեշտ է բերել այն մարդկանց, ովքեր հասկանում են ինչ բան է խիղճ, ունեն հանրային շահի կարևորման գիտակցում, ովքեր ունեն համապատասխան հատկանիշներ մյուսների փոխարեն որոշում կայացնելու, և անշուշտ ովքեր ունեն գիտելիք, աշխատանքային հմտություններ, կարողություններ դրա հետ մեկտեղ, համապատասխան մաքուր կենսագրություն, օգտակար գործողության գործակից ապահովելու հմտություններ, Ալյանսի ճանապարհը այդպիսի մարդկանց գույքագրելն է, այդպիսի մարդկանց բացահայտելն է, այդպիսի մարդկանց անկախ նրանց հետ ունեցած բարեկամական, քավորսանիկային, ընկերական և այլ հարաբերություններից հանել հանրության համար տեսանելի դաշտ և տանել որոշումների կայացման հարթակ, տանել պետական կառավարման համակարգ։ Այսինքն մենք, քննարկելով առկա խնդիրները, առաջարկելով դրա համար լուծումներ ու ծրագրեր, պիտի ապահովենք մեր գործողությունների հաջողականությունը նաև այն թիմով, որը կարող է իր վրա վերցնել պատասխանատվություն, կրել այդ պատասխանատվությունը պատվով և ապահովել մարդկանց համար արդյունք։ Ընտրություններին մասնակցելու դեպքում Ալյանսը պիտի ներկայացնի հանրության այնպիսի մարդկանց, ովքեր յուրաքանչյուրը ոլորտ առ ոլորտ, ամենքը առանձին իր կարողությունների համարժեք և բոլորն իրար հետ մեկ ընդհանուր շահի ու գաղափարի շրջանակներում պիտի տեսանելի ժամանակի ընթացքում, կարճ ժամանակի ընթացքում քաղաքացու համար ապահովեն կյանքի որակ, լինելով թե խորհրդարանում, գրելով օրենքներ, իրականացնելով վերահսկողություն, իրականացնելով
Divanagitakan gortsuneutyun te gortsadirum amenorya ashkhatankov patasxanatvutyun karelov yurakanchur shaharui hamar amenk'a ir teghum u ir derum Սրանում եմ ես տեսնում մեր առաջիկա 1 տարվա կամ դրանից էլ քիչ մնացած ժամանակահատվածի գործունեությունը։ Մենք պիտի պեղենք մեր միջև, մեր շուրջը, մեր քաղաքներում, մեր մարզերում, մեր գյուղերում, մեր միջավայրում եւ առհասարակ մեր հասարակության մեջ ու գտնենք այնպիսի մարդկանց, ովքեր ունեն ցանկություն, ունեն կարողություն հայտնվելու Մյուսների փոխարենը որակյալ որոշում կայացնելու եւ այդ որոշումը իրականացնելու հարթության մեջ մենք պիտի օշտենք այդ մարդկանց այդպիսի հնարավորությամբ Դուք գիտեք որ մենք ձեզ հետ երկար ժամանակ առնվազն այս 1 տարին աշխատել ենք այդ իսկ ձևաչափով խնդիրն եղել է գտնել որոնել եւ գտնել այնպիսի մարդկանց ովքեր կբերեն որակ ովքեր ունեն պարկեշտություն ովքեր ունեն ազնվություն ովքեր ունեն ցանկություն շենացնելու իրենց երկիրը ամենօրյա իրենց գործողություններով սերը դեպի հայրենիքը սերը դեպի սեփական ժողովուրդը սերը դեպի սեփական հողը ջուրը տարածքը պիտի արտացոլվի ամեն օր այդ իսկ տարածքում աղբ չնետելով այդ իսկ ժողովրդի տար հանդիսացող յուրաքանչյուր քաղաքացու նկատմամբ անշնորհքություն չանելով այս իսկ մեր երկրի վերաբերյալ խոհեմ վեհ ու փառահեղ մտկեր ձևակերպելուց հետո նենք ու ստոր գործողություններ կարծես թե չերևացող տեղերում չանելով ես միակ ճանապարհը տեսնում եմ սրանում եթե մեզ հաջողվեց դա մենք կունենանք ու կարձանագրենք աննախադեպ արդյունք հայաստանյան քաղաքական դաշտում այնուհետև պետական կառավարման համակարգում եթե մեզ դա չհաջողվեց Որքան էլ որ մենք հաջողենք մեր PR-ում, որքանով որ մենք հաջողենք մեր կազմակերպչական գործողությունների մեջ, massայականության մեջ հիասթափություն ենք բերելու մարդկանց, որովհետև այլևս Հայաստանի քաղաքացին ըստիս չի ակնկալում ոչ մի բան, բացի իր համար շատ կոնկրետ ու հնարավորինս արագ տեսանելի արդյունքից։ Նորից եմ կրկնում, արդյունքը կարծում եմ եւ ենթադրում եմ չեմ սխալվում վերաբերում է ոչ միայն օրվա հաց վաստակելուն վերաբերում է ամենակարևորը բարոյական վիճակին հոգեբանական վիճակին հիասթափություն այսօր թևակոխել է մի հերթական նույնիսկ աննկարագրելի փուլ եւ հույսի բացակայությունն է որ մղում է մարդկանց հիմա ել ավելի ուժգին քան երբևէ բարեկեցություն որոնելու հայաստանի հանրապետության վարչական սահմանից դուրս Մի փոքր շեղվելով անդրադառնամ դառը բայց արկա իրականությանը։ Թերևս 2-3 անգամ արդեն համագումարի աշխատանքը սկսելուց խոսվեց այս դահլիճում հնչյունային ապահովման խնդիրներից, ձայնի որակից։ Ուշադրություն դարձրեք, սա Հայաստանի Հանրապետության կառավարության նիստերի դահլիճն է։ 3 անգամ արդեն ասվեց, ձայնային ապահովումը որակ չունի, չեն լսում մարդիկ միմյանց։ Նորից կրկնում եմ, սա Հայաստանի Հանրապետության կառավարության թիվ 1 շենքի նիստերի դահլիճն է։ Չէ՞ որ այս խնդրի մասին գիտեն շատերը։ Չէ՞ որ համագումարի կազմկոմիտեն սրան անդրադարձել է։ Չէ՞ որ նիստի վարման ընթացքում վարողը մի քանի անգամ ասեց, բայց խնդիրը չի լուծվում։ Այսպիսի կենցաղային մակարդակներից սկսած մենք երկրում ամենուրեք ունենք պրոբլեմ։ Որովհետև սեփական գործառույթների իրականացման արդյունքի մեջ շահագրգռվածություն մարդկանց մոտ չի երևում։ Կառավարության դահլիճի հնչյուն ապահովողից սկսած, կառավարության մեջ պատասխանատու դիրքեր զբաղեցնողներով ներառյալ Հայաստանի Հանրապետության պետական կառավարման համակարգում վարչական շրջանների ղեկավարողակներից նախարարություններ համակարգող ոլորտներ համակարգող նախարարություններից տարատեսակ վարչություններից ու պետական ոչ առևտրային կազմակերպություններից սկսած գերագույն գլխավոր իշխանության հանդերձ սեփական գործառույթների նկատմամբ չկա բծախնդրություն ես չեմ ուզում օգտագործել այստեղ թողթվություն անպատասխանատվություն
Առօրյա խոսակցական ոչից, բայց պատկերը շատ նկարագրող, շատ լավ նկարագրող բառադրություն եզրույթները։ Բայց մեր կացութաձևը չի տեղավորվում որևէ այլ ձևակերպումների մեջ։ Եվ երկրում որակ, կյանքի որակ փոխելու միակ հույսը յուրաքանչյուր մարդուն իր տեղում տեղավորելն է, յուրաքանչյուր մարդուց իր աշխատանքային գործառույթների համարժեք պատասխանատվություն պահանջելն է։ Հայաստանյան իրականության մեջ այն քաղաքական կուսակցությունը, որը չի տեղավորվում ապագա քաղաքական զարգացումները ձևավորող, այսինքն ուժային, ֆինանսական, իշխանական լծակներ ունեցող անհատների պլաների ծրագրերի մեջ, չի կարող տիրապետել այդ հնարավորություններին։ Հետևաբար մեր լայն հնարավորություններին, հետևաբար մեր գործունեությունը պիտի մեկ առ մեկ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների հետ, մեր միջոցով, մեր թիմակիցների միջոցով, մեր գործընկերների միջոցով, մեր բջիջների, կառույցների, օղակների հզորացման միջոցով դառնա մասսայական ընդգրկի ողջ Հայաստանը ու ողջ երկիրը, որովհետև մենք չունենք կամեցող աջակիցներ այնտեղ, որտեղ կուտակվել է այսօր երկրի պոտենցիալը, կրկնում եմ, ֆինանսական, ուժային, վարչական, լծակային, տեղեկատվական եւ այլն։ Մենք չունենք այնպիսի գործընկերներ այդ ռեսուրսներին տիրապետող, որոնք շահագրգիռ են, որ Հայաստանում անկախ նրանցից ձևավորվի մի նոր առանձին եւ ոչ կախյալ ու ոչ ենթակա քաղաքական ուժ, որի գործառույթը կլինի սեփական համոզմունքի շուրջ քաղաքական կուրս վարելը։ Մենք չունենք իշխանության մեջ, ֆինանսական տնտեսական կլաներին տիրապետողների մեջ, հայաստանյան տեղեկատվական, քարոշչական եւ այլ հարթակների վրա ազդեցություն ունեցողների մեջ այնպիսի գործընկերներ, որոնք շահագրգիռ կլինեն առանց նրանց մեր ուժեղացման, առանց նրանց թելադրանքի ու առանց նրանց հետ պայմանավորվածության, անկախ, ազատ, սեփական կարծիք, սեփական կամք, սեփական տեսակետ, կրթվածություն, որակ ունեցող մարդկանց հավաքելու, նրանց միջոցով, ձեր միջոցով, մեր ընկերների միջոցով ազդեցություն ձևավորելու եւ այդ ազդեցությամբ երկրում իրավիճակ փոխելու գործում շահագրգռված մարդիկ ուժային կենտրոններում մենք չունենք։ Հետևաբար մենք դատապարտված ենք եւ բարի լավ իմաստով օգտագործելու մեր սեփական պոտենցիալը։ Այսօրվանից սկսած մեր կազմակերպչական, կառուցվածքային, կազմակերպչական բոլոր գործողությունները ուղղվելու են դրան։ Փոխարենը մենք ունենալու ենք բազմաթիվ խնդիրներ, մենք ունենալու ենք խոչընդոտներ, մենք ունենալու ենք խանգարողներ, որովհետև նորից եմ կրկնում, շահագրգռվածներ մեր հաջողության մեջ երկրում ուժային կենտրոններում չկան։ Մեր հաջողության մեջ պիտի շահագրգռված լինեն այն մարդիկ, ովքեր առանց որևէ մեկից կախված լինելու համալրելու են մեր շարքերը, ցանկանալու են գալ, մտնել ներքին խոհանոց եւ սեփական ազդեցությունը ձևավորել երկրում սեփական կարծիքից ու ցանկությունից բխելով, այլ ոչ թե հաշվի առնելով որևէ մեկի պահանջը, ոչ թե վերցնելով գումար, ոչ թե կախված լինելով իր աշխատա տեղում ձևավորված քաղաքական պահանջից եւ այլ հանգամանքներից։ Վերլուծելով հայաստանյան քաղաքական դաշտը, գործող խորհրդարանը, գործադիր իշխանության մեջ առկա անհատներին, թիմերին, հասկանալով, վստահ եմ, որ բոլոր ներկաներն են հասկանում այն առանցքը, որը ձևավորվել է իշխանության մեջ եւ որի շուրջ պատտվում է գրեթե ամենը, ակնհայտ է դառնում մեկ պարզ որոշում. ալիանսը չի եղել ի սկզբանե պլանավորված, չի տեղավորվել բանակցությունների ընթացքում պայմանավորվածությունների դաշտում եւ դարձել է գործոն հայաստանյան քաղաքական իրականության մեջ ակամայից ոչ թե մեր կամքից դուրս,
եւ զերծ, այլ նրանց կամքից, ովքեր ստեղծում են տարբեր պրոյեկտներ, ովքեր ծնում են ու շրջանառության մեջ են դնում տարբեր քաղաքական երևույթներ, ընդ որում ոչ միայն իշխանական, այլ նաեւ ու հատկապես ընդդիմադիր դաշտում, եւ ովքեր նպատակ ունեն ձևավորելու ապագա խորհրդարանը արդեն նոր ընտրական համակարգով ու այնուհետև ապահովելու վերարտադրությունը մի պարզ համակարգի. Նրանք, ովքեր ունեն իշխանություն, նրանք, ովքեր ունեն տնտեսական ազդեցություն, նրանք, ովքեր իրենց շրջապատել են այդ ամենը պահպանող ու ապահովագրող արբանյակներով, նրանք պիտի վերարտադրեն իրենց, իրենց ազդեցության փանդերց, ժառանգաբար այնուհետև փոխանցելով կենսաբանական սերնդափոխության արդյունքում, իրավիճակի նորության արդյունքում նրանց, ում առավել կվստահեն։ Իսկ առավել վստահում են, այսինքն երկիրը կփոխանցեն նրանց, ում առավել կվստահեն։ Իսկ վստահում են ում, ում հետ փոխկապակցված են տարբեր ոչ օրինական, ոչ մարդկային, ոչ բարոյական գործարքների ու գործունեության թելերով։ Նրանց, ովքեր իրենց հետ կապակցված են բարեկամական կապերով, մտերմությամբ, ընկերությամբ, ընդհանուր կլանային կամ ֆինանսական շահերով։ Սա է իրավիճակը։ Սա եմ ես տեսնում այս նոր քաղաքական պրոցեսի, կամ ավելի ճիշտ հին քաղաքական պրոցեսի նորովի մատուցման մեջ, եւ սրա դեմն է, որ մենք պիտի առնենք։ Սրանում է տարբերությունը ալյանսի մյուս քաղաքական ուժերից ոչ բոլորի անշուշտ։ Այսինքն տարբերությունը նրանում է, որ մենք ինքնաբուխը ձևավորված քաղաքական ուժ ենք, որ մենք ոչ իշխանական երյակի 14 թվականի վերջի, 15 թվականի սկզբի գործունեության արդյունքում շարունակեցինք այն ընդդիմադիր քաղաքական կուրսը, որը չշարունակեցին շատերը հարգանքով իմ այլ գործընկեր քաղաքական ուժերի նկատմամբ։ Ընդ որում շարունակեցինք հավասարակշռված, շարունակեցինք, ինչպես ժողովուրդն է ասում, վեր մակը մեր ոտքերի համարժեք փռելով, շարունակեցինք աստիճանական քայլերով, բայց նվաճելով ավելի ու ավելի շատ համակրանք, թիմակիցներ, կողմնակիցներ ու վստահություն, սա խնդիր է առաջացրել։ Դուք շատ լավ գիտեք, այսօր այս դահլիճում ներկայացված են համապատասխան թվով մարդիկ, ու շատ լավ գիտեք, որ յուրաքանչյուրդ թիմ ունեք, յուրաքանչյուրդ ինչ-որ մի շրջապատի մեջ գործում եք, բոլորդ գիտեք, մեր գործունեության նկատմամբ գոնը մեկնարկային ակնկալիքը մարդկանց, ժողովրդի։ Սա խնդիր է այն իրավիճակում, հայաստանյան այն իրավիճակում, որտեղ իշխանությունը չէր պլանավորել ալյանսի հայտնություն, որտեղ իշխանությունը չէր պլանավորել վստահության նոր բևեռի ձևավորում, որտեղ իշխանությունը չէր պլանավորել եկող ընտրություններին, խորհրդարանական ընտրություններին որոշակի հաղթանակ ունենալու համար այս պահի դրությամբ համարժեք պոտենցիալ ձեռք բերող քաղաքական ուժի գոյություն ու ձևավորում։ Ուստի, հեռուստաեթերներում դուք անընդհատ տեսնելու եք իրավիճակից դժգոհող ու բողոքող, սակայն սեփական քվեարկություններով բացարձակապես անհասկանալի որոշումներ կայացնող մարդկանց։ Տարբեր այլ տեղեկատվական հարթակներում դուք տեսնելու եք այնպիսի քարոշչություն, որը ֆիքսելով հայաստանյան պրոբլեմները, ժողովրդի դժգոհությունը, այդուհանդերձ ապահովագրելու են նրանց, ովքեր դրանում մեղավոր են, մեր նկատմամբ դուք տեսնելու եք ազատության և գործողությունների անկաշկանդության սահմանափակում։ Դա չի կարող լինել բացահայտ, որովհետև փաստը կայանում է նրանում, որ մենք ունենք այսօր հնարավորություն դիմագրավելու մեր նկատմամբ զանազան մանրապճեղ կամ մասշտաբային ոտնձգություններին, բայց դա լինելու է տակից, դա լինելու է ստորապես, դա լինելու է քողարկված։ Ճիշտ այնպես, ինչպես ականատեսն եք,
Վերջին շաբաթների ընթացքում այն հակակարոշչական գրոհին, որը տեղի ունենում իմ թիմիս կողմնակիցների սուկուսակցության նկատմամբ։ Վերևում Աստված մեր շուրջն ու մեր միջև ճշմարտություն եւ արդարություն ու ամեն բան հաղթելու ենք իհարկե։ Իհարկե հաղթելու ենք։ Մեր գործը հետեւյալն է։ Հայաստանում կան խնդիրներ, խնդիրներն առաջացած են անարդյունավետ կառավարումից, անարդյունավետ կառավարողներին պետք է փոխել պարկեշտություն, ազնվություն, կրթություն, որակ, սեփական գիտակցության մեջ հեղափոխություն կատարելու ու մարդկանց կյանքի մեջ որակական հեղափոխություն կատարելու ունակ մարդկանցով։ Կարծում եմ, որ կազմակերպված, հավասարակշռված, ճիշտ կշռադատված, հաշվարկված եւ ամենակարևորը ընդհանուր նպատակին նվիրված աշխատանք կատարելու արդյունքում մենք արձանագրելու ենք այնպիսի հաղթանակ, որը զարմացած կթողի շատ շատերին, որը զարմացած կթողի երկիրը սեփական ժառանգներին բարի վատ իմաստով փոխանցելու ցանկություն ունեցողներին։ Մենք պիտի մեր հաշվարկներում ու մարտավարության մեջ, ապավինելով մեր ամենակարևոր ուժին, մեր ամենամեծ ունակությանը, մեր ամենամեծ պոտենցիալին, մտքին, կամքին եւ ինտելեկտին, հասցնենք բարոյական, գաղափարական ու մտավոր հարված այն հանրության միջոցով, այն զանգվածի միջոցով, որը դեռ երկրում մնացել է, որը դեռ երկրում ապրում է եւ չի ցանկանում փնտրել բարեկեցությունը արտասահմանում։ Ես հավատում եմ, որ այդպիսի մարդիկ կան։ Ես հավատում եմ, որ այդպիսի մարդկանց հնարավոր է մեկտեղել, մոբիլիզացնել, որ այդպիսի մարդիկ ընտրությունների գնալով եւ քվեախուց մտնելով չեն քվեարկելու գումարի դիմաց։ Ես հավատում եմ, որ այդպիսի մարդիկ չեն քվեարկելու մերձավորի, բարեկամի կամ հարևանի խնդրանքի արդյունքում։ Ես հավատում եմ, որ այդպիսի մարդիկ չեն ճնշվելու ղեկավարի, աշխատանք տվողի կամ պարզապես ինչ որ ազդեցություն ունեցողի դրդմամբ, քամահրանքով, անշնորհքությամբ, եւ ես այդ ամենը համարում եմ երկրին վնաս հասցնել, երկրին վնաս հասցնելու ցանկությամբ, չեն դրդվելու դրանով։ Եթե դուք ինձ այդ համամիտ եք, եթե գտնում եք, որ Հայաստանում դեռ պահպանվել են այնպիսի մարդիկ, ովքեր պատրաստ են մի որոշակի կարճ ժամանակահատված ներդնել հաղթանակի համար, բարոյական արժանապատիվ արդարացված հաղթանակի համար սեփական կարողությունները, այնուհետև կարճ ժամանակ անց արձանագրել սեփական հաղթանակը, սեփական անձով, ոչ թե ուրիշով, ոչ ոք ոչինչ չի անում ուրիշ թիմի համար, յուրաքանչյուրն այստեղ ամեն բան անելու է իր իսկ թիմի համար, իր իսկ թիմի միջոցով աշխատելու համար, այնուհետև իր իսկ թիմով այդ պատասխանատվությունը վերցնելու համար եւ ժողովրդի առջեւ արժանապատիվ կերպով այդ պատասխանատվության տակից դուրս գալու համար, ուրեմն մենք ունենանք հաղթանակ։ Ես ձեզ հորդորում եմ գտնել այդպիսի մարդկանց, այլ ավելի ուժեղացնել մեր թիմը, հզորացնել եւ պատրաստվել եկող տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններին, դրան հաջորդող խորհրդարանական ընտրություններին, որպեսզի մենք կարողանանք պետական կառավարման համակարգ, թե խորհրդարան, թե գործադիր տանել նրանց, ումից պահանջելու ենք միմիայն մեկ բան՝ արդյունք։ Ընդ որում արդյունք հանրային շահի տեսակետից, արդյունք սեփական քաղաքի փողոցներում սովից գիտակցություն կորցնող մարդկանց կարեկցելու տեսակետից, եւ արդյունք հանցագործին, գողին բռնելու, պատժելու տեսանկյունից, որովհետեւ եթե մենք քաղաքական ուժ ենք, մենք մեր առջև պիտի դնենք ապաշնորությունը, հանցագործությունը, թալանը, գողությունը երկրից վերացնելու խնդիր։ Սրանում է ողջ խնդիրը։ Եթե մենք ունենանք միջոցների արդյունավետ շրջանառություն, առկա միջոցների, թեկուզ սուղ, բայց առկա միջոցների,
եթե մենք ունենանք տնտեսելու հնարավորություն եւ եթե մենք ունենանք չգողանալու, այսինքն ոչ թե մենք, այլ նրանք չգողանալու կարողություն, 3-ից 5 տարվա կտրվածքով ամենաշատը երկիրը կրկնակի ցուցանիշներով կարող է ոտքի կանգնել։ Ալիանսը ստեղծվել է բացառապես մարդկային պոտենցիալի որոշակի մի խմբի երկրում վիճակ փոխելու ու այդ փոփոխության մեջ մասնակցություն ունենալու ցանկության պատճառով, որևէ այլ բան ալիանսի տակ որոնելը առնվազն անկեղծություն չէ։ Մենք ունենալու ենք բարոյական մարդկային օրենքներով տարրական պարկեշտության, օրինականության եւ կամեցողության կապերով կապված թիմ, սա ամենակարևորն է։ Երկրում 1000 մարդ նման կապերով կապված կստիպեն ցանկացած այլ ուժային կենտրոն ենթարկվելու սեփական կարծիքին, առնվազն հաշվի առնելու այդ կարծիքը։ Բոլոր մտահոգությունները, պխտորումները, տարատեսակ հակակարոշչական կամ այլ հակազդեցության մեր նկատմամբ միտումները ու փորձերը ենթարկվելու են անհաջողության, այն պարզ պատճառով, որ մենք կապված ենք եւ շարունակելու ենք կապված լինել բարոյական արժեքներով, սիրով հայրենիքի նկատմամբ, ինչն արտահայտվում է յուրաքանչյուրիս հարգանքով, մեկը մյուսի նկատմամբ, յուրաքանչյուրիս օրինավոր ու պարկեշտ կացութաձևով, յուրաքանչյուրիս ամենքը իր տեղում աշխատանքային եւ այլ պարտականությունների պատշաճ կատարմամբ։ Այսպիսի թիմ երկրում նույնիսկ եթե կա, ապա քիչ են, իրականությունը այլ է, ապավինում են փողի ազդեցությանը, ապավինում են կեղծիքներին, ապավինում են ունեցած ռեսուրսներին, բայց իրենց իսկ կողմից ստեղծված հիասթափության բացարձակ մթնոլորտը այդ ամենը կոտրել է, այլևս ոչ փողը, ոչ լծակը, ոչ ուժը, ոչ էլ քարոշչական խափեությունը եղանակ չեն ձևավորելու, մարդկանց գիտակցությունը չեն պխտորելու ու չեն ապահովելու իշխանությունների մերձավորների, նրանց հետ փող կապակցվածների համար իրավիճակի շարունակականություն ու վերարտադրություն։ Եթե մենք հանկարծ ինչ-որ մի սխալ հաշվարկի կամ գործողության արդյունքում ավելացնենք երկրում հիասթափությունը, ես կհամարեմ մեր քաղաքական կուրսն ավարտված։ Ոչ մի կերպ չի կարելի խոստանալ ժողովրդին այն, ինչը մենք չենք կարող իրականացնել շատ մոտ ու տեսանելի ապագայում, բայց փոխարենը անշուշտ մեր նկատմամբ կան ու պիտի լինեն ակնկալիքներ, մեզանից կան ու պիտի լինեն ակնկալիքներ։ Այդ ակնկալիքների մեջ մենք կարող ենք դնել հետևյալը. արագ թիմի հզորացում եւ ուժեղացում, ինչը տեղի է ունենում եւ մեկ տարվա կյանքով ապացուցված է, որ շարունակվելու է, մասնակցություն եւ համայնքային տեղական ինքնակառավարման եւ խորհրդարանական ընտրություններին եւ պետական կառավարման համակարգ եւ տեղական կառավարման համակարգ եւ խորհրդարան եւ գործադիր հարթակ բերել այն մարդկանց, ովքեր յուրաքանչյուրը առաջացնելու են լոկալ իրենց տեղում իշխանափոխություն եւ վիճակի ու որակի փոփոխություն մարդկանց կյանքում։ Ես ձեզ առաջարկում եմ խոստանալ մարդկանց, որ ալիանսը կձևավորի բացառապես ազնիվներից, բացառապես աշխատունակներից, բացառապես երկիրը, ժողովրդին, հայրենիքը սիրող ու ոչ միայն խոսքերի վրա մարդկանցով, կձևավորվի այդ մարդկանցից և կգնա աշխատելու պետական կառավարման համակարգում, չգողանալով մարդկանց հոգսերին ամենօրյա, ամեն ժամյա ռեժիմով անդրադառնալու, մերձ լինելու ու լուծում տալու ձևով, և այդ բանաձևում որևէ տեղ չեն գտնի նրանք, ովքեր ունեն փող, բայց անազնիվ են, ովքեր մեզ բարեկամ են, բայց ապաշնոր են, ովքեր մեր ընկերներն են, բայց անաշխատունակ են։
Երրորդ անգամ ես սատարա կարմիր թելի պես ողջ խոսքիս մեջ, որովհետև դրան եմ ես հավատում։ Շնորհակալ եմ։ Արդյունավետ աշխատանք։